Մեր օրերում ծնողները երեխային բուժելու համար հաճախ դիմում են ոչ թե բժշկի, այլ սոցցանցերի օգնությանը։ Հայ ծնողների ակումբ, մայրիկների անկյուն և նմանատիպ այլ անվանումներով փոխօգնության խմբերում կարելի է հանդիպել բազմաթիվ գրառումների, որտեղ մայրիկն անհասկանալի կերպով օգնության է կանչում բոլորին իր երեխային բուժելու խորհրդատվության համար։ Ահա դրանցից մեկը. Շտապ է մամաներ, աղջիկս 6 տարեկան է, անընդհատ հազում է, չի դադարում, ինչ տամ հանգստանա, տվել եմ կարակ, սալբուտամոլ, հակաալերգիկ հերբիոն, դեքսամետազոն, արձագանքեք շտապ է։ Բավական չէ, որ ծնողը մի քանի դեղամիջոց առանց բժշկի խորհրդատվության արդեն իսկ տվել է երեխային, հիմա էլ դիմում է մյուս ծնողներին։ Ի դեպ, գրառման տակ տեսնում են 48 մեկնաբանություն, որտեղ դեղորայքից մինչև ժողովրդական բուժման ձևեր են առաջարկվում։ Հայտնի չէ, թե ծնողը 48-ից քանիսի խորհրդին է հետևել ու որքան դեղահապ տվել երեխայի հազը մեղմելու նպատակով։ Ճիշտ է, արդյոք նման եղանակով երեխային բուժել և ինչ հետևանքներ կամ ճակատագրական ավարտ կարող է ունենալ այս ամենը։ Մանկաբույժ Նոնա Եղոյանի պնդմամբ իրավիճակն ավելի անկառավարելի էր դեռ 2-3 տարի առաջ, երբ նմանատիպ խմբերում վերահսկողություն առհասարակ չկար։ Հիմա որոշ խմբերում գրանցված են նաև բժիշկներ և քիչ թե շատ գրառումները վերահսկվում են։ Գոյություն ունի սահման, հա, շատ հաճախ լսած կլինեք, որ գրում են նենց հարցեր, որ չգիտեմ, երեխան ցանավորվել է, երեխան ցնցվում է, երեխան կուլ է տվել ու փորձում են սոցցանցերի միջոցով բուժումներ անել։ Կատեգորիկ դեմ եմ ու միշտ գրել եմ նաև սոցցանցերին, որ այդ դեպքում միմիայն օգնությունը, հա, այդ դեպքում չհրաշալվում է արդեն սոցցանցերով բուժումը, չեմ կարող ասել ինչու են ծնողները այդպես լինում, խոճապից է, թե ուղղակի պարզապես ժամանակ չունեն, թե ալարում են երեխային տանեն հիվանդանոց, բայց այդ դեպքում կատեգորիկ դեմ եմ, որպեսզի հիվանդները, ծնողները բուժեն երեխաներին այդ ձևով։ Նրա խոսքով ծնողները շատ հաճախ սոցցանցերի և համացանցի միջոցով փորձում են փնտրել այնպիսի հիվանդությունների պատասխաններ, որոնք բավականին լուրջ բուժում են պարունակում և բժշկի միջամտության կարիք ունեն։ Ինչ վերաբերվում է համացանցից օգտվելուց, հա, համացանցի ինչ-որ ինֆորմացիա քարոլու դեպքում, բնականաբար շատ հաճելի է, որ հիվանդին բուժում ես ու ծնողները ինչ-որ միջչափ ինֆորմացված են հիվանդության մասին, թե դեղորայքի դեղաչափի, թե դեղորայքի հակացուցումների կամ ցուցումների մասին, շատ ավելի հեշտ է այդպիսի ծնողների հետ, բայց այդ դեպքում էլ նույնպես չարաշահել պետք չի և միայն համացանցից վերցված ինֆորմացիայով երեխային պետք չէ բուժել։ Որքան էլ ծնողը գրագետ լինի, մեկ այլ ծնողի դեղորայք առաջարկելու կամ խորհուրդ տալու իրավունք չունի, համոզված է մասնագետը։ Բոլոր դեպքերում, որոնք որ ծնողն է խորհուրդ տալի, մեկ այլ ծնողը շատ հաճախ կարող է օգնել, բայց բնականաբար ոչ մասնագետի կողմից նշանակված դեղորայքը, թեկուզ ամենա մեզ թվացող, թե որևէ խնդիր չառաջացնող դեղորայքը կարող է մեծ խնդիրներ առաջացնել։ Մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետ Կարինե Սարիբեկյանի գնահատմամբ մայրերի փոխօգնության խմբերի գաղափարն ինքնին լավն է, բայց չպետք է անցնել մասնագիտական խորհրդատվության սահմանները։ Կան իհարկե վտանգներ, մասնավորապես մայրերը կարող են հենվել կամ սեփական փորձի վրա, կամ հարևանի փորձի վրա, ոչ միշտ ճիշտ խորհրդատվություն կամ բուժման մեթոդներ կարող են առաջարկել և դրանք նաև իրենց վտանգներով լի են։ Մասնավորապես հատկապես փոքրիկ երեխաները, մինչև 5 տարեկան երեխաները, ընդհանուր վիճակը կարող է շատ արագ և կտրուկ փոփոխվել։ Եթե այդ խմբերում կան բժիշկներ, դեռ ոչինչ, եթե կան մանկաբույժներ կամ բժիշկներ, որոնք կարող են ճիշտ խորհրդատվություն տալ, բայց լայն առումով, ավելի շատ նեղ իմաստով, այն իմաստով, որ բուժման հարցերը ընդհանրապես չի կարելի անել խորհուրդների միջոցով և հատկապես մայրերի և ծնողների։ Կարինե Սարիբեկյանը հիշեցնում է, որ մինչև 17 տարեկան երեխաների պոլիկլինիկական բուժօգնությունն անվճար է և բժշկի հետ շփման համար մաչելիության համակարգը պահպանված է։ Բժշկին չվստահելու պատճառաբանությունն ըստ նրա արդարացում չէ և սոցցանցը երբեք չի կարող ավելի անվտանգ լինել։ Ես կուզեի, որ իսկապես նորից դեմքը դարձնեն դեպի իրենց բժիշկները, ցավոք այսպես մի քիչ անվստահության մտնելուր կա, և եթե իսկապես վստահության դաշտում են ծնող և բժիշկ աշխատում, երեխան միշտ շահում է դրանից, և մեր մայրիկները երբեմն գերագնահատում են իրենց հնարավորությունները, իրենց գիտելիքները, կուզեի, որ լինեն չափավոր։ Այն, որ մայրիկները սոցցանցում ակտիվ են, մասնագետը ողջունում է, սակայն առաջարկում է ճշտված ու անվտանգ աղբյուրներից օգտվել, որտեղ խորհուրդներ տվողը մասնագետներն են, այլ ոչ թե ծնողները։ Ինձ շատ անհանգստացնում է պատվաստումների մասով, ոչ պատեհ գրականություն են կարդում, ճիշտ կնի, որ մտնեն մեր դարանը, պաշտոնական կայքի, դիմեն իրենց մանկաբույժներին, իրենց բժիշկներին։ Իրավական ճանապարհով այս հարցը լուծել հնարավոր չէ, քանի որ օրենսդրությամբ արգելելու իրավասություն չունեն։ Կարինե Սարիբեկյանը նշում է, որ այն ամենը, ինչ կարող են անել, ընդամենը ծնողներին իրազեկելն է։
Кочкане, зерсмена, бужуна, санакилут, зерсмена, хоружтал, антибиотик, кирарелут, кам, альдегора, кива, дирихай, параган. А росирихай, нам, кихамар, хоружтал, вичун, антунели, ете, гиделикнере, норенжамана, капицен, евоч, хин, эспестерекат, вичан, верайн, хенву. Ամենաանվտանգ թվացող դեղորայքը երեխային տալուց առաջ նախ պետք է հարցնել մասնագետին, ուրիշների խորհուրդները լսելն ու կիրառելն էլ երբեմն կարող է ճակատագրական ավարտ ունենալ։ Նման երևույթներից խուսափելու համար ընդամենը պետք է դիմել բժշկի խորհրդատվությանը։